Ադրբեջանը ուզում է ուժային ճանապարհով արագ հայաթափել Բերձորը ու սկսել շահագործել Լաչինի այլընտրանքային ճանապարհը։ Արցախում Ադրբեջանի սադրանքները այսպես է մեկնաբանում անվտանգության հարցերով փորձագետ Կարեն Իգիթյանը։ Ըստ նրա, Բաքուն ուզում է նաև, որ Արցախում հայկական զորք չմնա։ Ինչպես գիտեք, 44-օրյա պատերազմից հետո Հայաստանից Արցախ զորակոչը դադարեցվել է։ Սեպտեմբերին արդեն Արցախում Հայաստանի գրանցում ունեցող զինծառայող չի լինի։ Ադրբեջանը ուժային ճնշում է գործադրում հայկական կողմերի վրա։ Սա հասկանալի է, իրանք հիմնական իրանց նպատակը այսօր ճնշումն է, որպեսզի ավելի շուտ ստանան Վերձորը, քաղաքը եւ ճանապարհը, որը իրանք արդեն կառուցել են, այսինքն փոխվի, դառնամ երկրորդ ճանապարհով հայերը օգտվեն։ Այդ է պատճառն, էլ շատ հասկանալի է, որովհետեւ Ադրբեջանը մեղադրեց հայկական կողմին եւ Ռուսաստանին, որ Հայաստանը իբր թե դուրս չի անել իր զորքերը Արցախից, որից հետո Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը ասաց, որ հա չենք անել, բայց կհանենք, դուրս կբերեք զորքերը։ Եվ սա իհարկե պետք է հասկանանք ինչ անի, ինչ է նշանակում, սա նշանակում է, որ Հայաստանի պաշտոնյան ճշտեց Ալիևի ասածը, որ իբր թե Հայաստանի Հանրապետության զինված ուժերը Արցախում էին գտնվում։